Քիչ առաջ մեր նկարանոց խումբը Գորիսից ուղևորվեց Որոտան, անցնելով ճանապարհի այն հատվածով, որն այժմ Ադրբեջանի վերահսկողության տակ է։ Նկարահանումներն այստեղ արգելված են։ Թե Որոտան մեկնելիս, թե Որոտանից Գորիս վերադառնալիս մեր մեքենան ստիպված եղավ սպասել տասնյակ մեքենաների շարքում, մինչև Ազգային անվտանգության ծառայությունը, կուղեկցի ավտոշարասյունը։ Տեղում են նաև ռուս խաղաղապահները, որոնք մոտ 4 կիլոմետրանոց այդ հատվածում սեփական հենակետն ունեն։ Ճանապարհին բարի գալուստ Ադրբեջան եռալեզու պաստառ փակցրած ադրբեջանցիները նաև ենթակառուցվածքներով են տեղակայվել, սահմանապահներ, ոստիկանություն։ Զինված դիմակավոր ուժայիններն այդ հատվածը երկու կողմից հսկում են։ Մոտ 10 օր առաջ հենց այստեղից էին անհետացել քասախցի երկու տղամարդիկ, ապա ռուսների միջնորդությամբ վերադարձվել հայկական կողմին։ Ադրբեջանցիներն այստեղ էին կանգնեցրել հայ երեխաների տեղափոխող ավտոբուսն ու նրանց ասել, թե Ղարաբաղն Ադրբեջան է, մեքենայի վրայից տանակով քերել Արցախի դրոշը։ Իշխող քաղաքացիական պայմանագրի պատգամավոր Գորիսեցի Արմեն Խաչատրյանն ընդունում է, ավտոշարասյուն կազմելը լավագույն լուծումը չէ, բայց անվտանգ երթևեկության խնդիրը կարգավորված է։ Եթե մենք այլընտրանքային ճանապարհները կառուցենք, նաև սադրանքների հնարավորությունները շատ քիչ կլինեն ադրբեջանցիների համար, այսօր միակ ճանապարհն է, իրենք գիտեն, չհաշված Տաթևը, և ցավոտ տեղին կարողանում են հարմար պահին սեղմել։ Մեզ ամուր նյարդեր են պետք, և աշխատասիրություն, և որ գիշեր աշխատանք, որպեսզի այս խնդիրը շատ կարճ ժամանակահատվածում լուծենք։ Այժմ կալանավորված Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանի տեղակալ Կարեն Քոչարյանը դժգոհ է։ Դիմացը ձմեռ է, ճանապարհին հերթեր, ծննդկան կինը Որոտանից քաղաք գալու համար պիտի սպասի հերթում, մինչև ավտոշարասյունը շարժվի։ Սալուտունջ, սա ժողովրդի գլխին դժբախտություն։ Մեր համայնքի ենթակայության երեք գյուղը ամենօրյա այս վիճակում է։ Առավոտը որ ժամին ուսանողը պիտի գա հերթ կանգնի, որ դասից չուշանա, կամ ասենք թե ինչ-որ մի գործից չուշանա։ Հայկական անցակետից քիչ հեռու իրենց հանգստի կետում շարված են իրանական բեռնատարները։ Ճանապարհի այժմ ադրբեջանական հատվածը նրանք անցել են փողով։ Իրանից վառելիք բերող յուրաքանչյուր մեքենայի համար $250, արդեն զգուշացված են, $130 էլ վերադարձին են վճարելու։ Առանց բեռի մեքենայի անցավճարը քիչ է։ Նախդան պարդողտ կարդիմ։ Կանխիկ տեղում վճարեցի, եթե սա շարունակվի, էլ ձեռնտու չէ Հայաստան բեր փոխադրելը, ամեն անգամ համարյա $400 վճարելով։ Խոդը մելլատի Արմանստան ինչ զարար մի քունի ինչ։ Այդ գումարը, որ մուծում ենք, ազդելու է բերվող ապրանքի գնի վրա, հայաստանցիների համար է թանկանալու։ Ձեռնտու չի լինի, էլ պատվեր չենք ունենա Հայաստանից։ Բացի գումարային հարցը, ժամերով հերթում սպասում ենք ադրբեջանական հատվածում, շեղվում ենք մեր գրաֆիկից։ Տրամաբանական է, որ ոմանք հրաժարվեն, չուզենան գալ Հայաստան։ Yani vastadan ki bergashtani yala khali miraftan 930 dollar o pardakh konan 5-6 jam spasel em ճանապարհին երևի նույնն էլ վերադարձին որ նորից գումարը մուծեմ այս վիճակով իրոք անիմաստ է օգտվել այս ճանապարից գոնե ես վերջին անգամն է որ եկել եմ միգամ գետի իրուս բացա 6 saat allah shodan tu saf ըստ իշխանությունների նոեմբերի վերջին շահագործման հանձնվելիք այլ ընտրանքային տաթև կապան ճանապարհը իրանցի վարորդների կարծիքով իրենց համար չէ բեռնատարները լեռնային վոլորանները չեն անցնի։ Նա նարավտիմ, ալա համքարամուն ռաֆտամ իգի խարաբ է, մաշին։ Ընկերս գնացել էր այդ ճանապարով, ասաց լավը չէ, մեքենան փչանում է։ Ջոտի է ջադի, բարո մաշին սանգին նամիշ է։ Նոր ճանապարհն ընդհանրապես ծանր ավտոների համար չէ։ Իշխանական պատգամավոր Արմեն Խաչատրյանն ասում է, դիտարկվում են նաև շրջանցող այլ տարբերակներ, օրինակ Լծեն Սվարանց գյուղերի հատվածում սպասում են ինժեներական լուծումների, այդ դեպքում մեծ բեռնատարները առանց Տաթևի ոլորաններ հասնելու դուրս կգան Սիսիան։ Չէի ասի, որ կանխատեսված չէր, որովհետև եթե կանխատեսված չլներ, մեծ թափով աշխատանքներ չէին իրականացվի Կապան Տաթև ճանապարհահատվածի ուղղությամբ, եթե կանխատեսած չլինեին, իհարկե այդ ճանապարհային աշխատանքները դեռևս երկար կտևեին, բայց պետք է ասեմ, որ Ադրբեջանի սադրիչ տրամադրությունները չես կարող ասել, թե ինչ սահմաններ կունենան։ Գորիս-Կապան ճանապարհահատվածում ստեղծված իրավիճակը երեք քննարկել են փոխվարչապետ Պապիկյանը և Հայաստանում Իրանի դեսպան Զոհուրին։ Ադրբեջանական վերահսկողության տակ անցած ճանապարհին դեռ իրանական բեռնատարների հերթեր են։